Էլեոն կոչվող լեռան վրա մի ճգնավոր էր ապրում։ Սատանան ամեն անգամ նրան գայթակղում էր տարբեր պոռնկական մտքերով։ Եվ մեկ օր ճգնավորը կորցրեց իր համբերությունը և բարձր ձայնով ասաց. «Բավական է արդեն, մինչև երբ պիտի չարչարես ինձ։ Երկար տարիներ չարչարեցիր ինձ, գոնե ծերության ժամանակ հանգիստ թող»։ Եվ երբ այս ամենը ասաց, Սատանան հայտնապես երևաց նրան և ասաց. «Երդվիր ինձ, որ որևէ մեկին չես պատմի, թե ինչ եմ ասել քեզ. Եթե որևէ մեկին չպատմես և պահես խոստումդ, ես էլ խոստանում եմ, որ այլևս չեմ չարչարի քեզ»։ Ծերը խոստանում է, որ որևէ մեկին չի պատմի, և Սատանան ասում է նրան. «Դու քո մոտ մի սրբապատկեր ունես, որի վրա պատկերված է Սուրբ Տիրամայրը և իր ձեռքերի մեջ պահում է ամենօրհնյալ մանկանը, Սուրբ Աստծուն. Մի երկրպագիր Աստծուն այդ սրբապատկերի առջև, մի խոնարհվիր սրբապատկերի առջև, և խոստանում եմ, որ այլևս չեմ չարչարի քեզ»։ Ճգնավորը լսելով պատասխանում է. «Թող որ մտածեմ»։ Սատանան նրան ժամանակ է տալիս և հեռանում է։ Հաջորդ օրը ճգնավորը այս ամենի մասին պատմում է հայր Թեոդորոս Էլեոնացուն, ով ապրում էր Փարան մայրավանքում։ Հայրը պատասխանում է ճգնավորին և բացատրում, որ ավելի վատ բան չկա, քան ուրացումը։ Ավելի մեծ մեղք չկա, քան ուրանալը։ Քաջալերում է և բացատրում, որ ամենասարսափելի բաներից մեկն այն է, երբ մարդը ուրանում է Տեր Հիսուս Քրիստոսին և նրա ամենասուրբ մորը, Սուրբ Աստվածածնին։ Այդ ամենը ասելուց հետո հանգստացնում է նրան և ասում, որ Աստված ողորմած է։ Եվ այսպես ճգնավորը որոշում է ընդունում, որ երբեք չի ուրանա տիրոջն ու Աստվածամորը։ Շարունակում է խոնարհվել տիրամոր սրբապատկերի առջև և երկրպագել Աստծուն։ Աղոթում և խնդրում է ամենասուրբ տիրուհու բարեխոսությունը։ Այս ամենից հետո հին մարդասպանը նորից հայտնվում է ճգնավորին։ Մոտենում է նրան և սկսում հանդիմանել ասելով. «Միթե չխոստացար, որ որևէ մեկին չես պատմի, ինչու խոստումը դրժեցիր, ինչու պատմեցիր այն ամենը, ինչ պատմել էի քեզ»։ Եվ ճգնավորը նրան պատասխանեց. «Դու չէ, որ պիտի ինձ սովորեցնես, դու ես առաջին բանսարկուն և բոլոր չարությունների սկիզբը, չեմ լսի քեզ և չեմ կատարի քո պահանջները, հեռացիր ինձնից, չար մարդասպան»։ Սիրելիներ, ահա տեսանք, թե ինչպես է Սատանան պատերազմում սրբությունների դեմ։ Եվ սա միակ դեպքը չէ, որ Սատանան բացահայտորեն պահանջել է, որպեսի մարդը հեռանա սրբություններից, կամ ուրանա Տիրամորը, Տեր Հիսուս Քրիստոսին, չխնդրի սրբերի բարեխոսությունը, այսինքն ամեն բան փորձում է անել, որպեսի մեզ բաժանի ուղափառ հավատքից և նաև մեր երկնային ընտանիքից։ Բազում անգամներ ասել ենք, որ եկեղեցին դա մի մեծ ընտանիք է, և երկնային եկեղեցին և երկրային եկեղեցին անբաժան են։ Եթե մենք այստեղ բաժանված ենք մեզ համարում երկնային եկեղեցուց, ապա ինչպես ենք մտածում, որ մեկ օր էլ մենք կմիանանք այդ եկեղեցում։ Այստեղ պիտի արդեն միանանք այդ եկեղեցում, ապրենք այդ եկեղեցով, կոչվում ենք զինվորյալ եկեղեցի և հաղթական եկեղեցի, հաղթական, որովհետև նրանք արդեն հաղթել են։ Տիրոջ սրբերը արդեն իսկ անցնելով այս աշխարի գայթակղությունների միջով, փորձությունների միջով, Աստծուն ապավինելով հաղթել են զորագլուխ ունենալով Տեր Հիսուս Քրիստոսին, ոչ թե ինքնուրույն, այլ Աստծո օգնությամբ, այլ մեր Տեր Հիսուս Քրիստոսով։ Սատանան իսկապես ատելով ատում է Սուրբ Տիրամորը։ Ինքը Սատանան Աստծուն որևէ բան չի կարող անել։ Նաև գիտենք, որ Սուրբ Տիրամորն էլ որևէ մի բան չի կարող անել, անզոր է նրա առջև, բայց գիտենք, որ թշնամի է, գիտենք, որ ուզում է պատերազմել Աստծո դեմ։ Պատերազմի համար գործիքներ են պետք, զենք է պետք, և մարդն է դառնում այդ գործիքը, այդ զենքը։ Սատանան շատ լավ գիտի, որ Տեր Հիսուս Քրիստոսը մեզ համար արյուն է թափել։ Սատանան Սուրբ Հուլիանեին խոստովանել է, որ հերետիկոսությունը իրենից է ծնվել, և նա դրանով ուրախանում է, խոստովանել է, որ նա դրանով է ծնվում, և դրա համար բազմաթիվ աղանդներ առաջացան, և մարդիկ առանց երկար բարակ մտածելու հետևեցին աղանդներին։ Այսօր էլ ցավոք սրտի շատ-շատ աղանդներ գոյություն ունեն։ Եթե ուշադիր լինեք,
Ապա կտեսնեք, որ աղանդներում նույն բանն են պահանջում մարդկանցից, ինչ Սատանան պահանջում էր այն ճգնավորից. Հեռանալ սրբություններից, չխնդրել սրբերի բարեխոսությունը. Կան աղանդներ, որտեղ բացահայտորեն ստիպում են, որպեսզի մարդիկ ուրանան Քրիստոսին և ասեն, որ Տերը Աստված չէ։ Իսկ կան աղանդներ, որտեղ աստվածպաշտության քողի տակ են մարդկանց մոլորեցնում։ Այսինքն, ասեք Քրիստոս Աստված է և վերջ, ամեն բան որոշված է, և մարդիկ վստահելով այս մարդկանց հետևում են աղանդների, հեշտ ճանապարհ են փնտրում։ Իրականում աղանդավորը հիվանդ մարդ է։ Եթե մենք եկեղեցու զավակներս հիվանդ ենք համարվում և բժշկության կարիք ունենք, ապա ինչ ասենք աղանդավորի մասին, ով հոշոտվում է գայլի կողմից։ Մեզանից որևէ մեկը չի տեսնում նրանց վերքերը, չի տեսնում, թե ինչպես են դևերը ուրախանում և ցնցում, երբ նրանք հայհոյում են սրբությունները, երբ նրանք դեմ են ելնում Տիրամորը, երբ նրանք հերձվածողական գաղափարներով են պաշտում Տեր Հիսուս Քրիստոսին։ Սատանայի համար տոնախմբություն է այդ ամենը։ Դրա համար, սիրելիներ, լսեք ուղափառ վարդապետությունը, որը Սուրբ Հոգուց է։ Հետևեք ուղափառությանը։ Ուղափառ եկեղեցին է Նոյան տապանը։ Եկեղեցու ճանապարհն է այն նեղ և փշոտ ճանապարհը, որի մասին խոսում էր մեր Տեր Հիսուս Քրիստոսը։ Ասում է, թե նեղ է ճանապարհը և քչերն են գնում այդ ճանապարհով։ Գնացողը թող երբեք չհպարտանա, թե ես նեղ ճանապարհով եմ գնում, որովհետև եթե որևէ մեկը առավել համարի իրեն, ապա արդեն իսկ շեղվել է ճանապարից։ Միայն խոնար մարդը կարող է այդ ճանապարհով անցնել։ Իսկ հերետիկոսությամբ վարակված հիվանդները թող Աստծու ողորմությունը գտնեն։ Թող մեկ օր նրանց սիրտը լուսավորվի և տեսնեն, թե ինչ ծողակի մեջ են։ Տեսնեն, որ վերքերով են պատված, տեսնեն, որ մահացու վերքեր են կրում։ Իսկ մենք, սիրելիներ, աղոթենք թե իրար համար, թե մոլորվածների համար, աղոթենք ամբողջ աշխարհի խաղաղության համար, աղոթենք, որպեսզի մենք էլ հաստատ մնանք ճշմարիտ աստվածպաշտության մեջ, աղոթենք, որպեսզի Աստված մեզ խոնարհություն տա, աղոթենք, որպեսզի Աստված մաքրի մեր սիրտը, աղոթենք, խոստովանենք մեր մեղքերը և ամեն կիրակի մասնակցենք Սուրբ և անմահ պատարագներին։ Աստված օրհնի ամենքիդ, Փառք օրը որդուն և Սուրբ Հոգուն, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։